Հայաստանում գործազուրկները մնացին առանց նպաստի 18000 դրամից նրան զրկեց ազգային ժողովը փոփոխություններ կատարելով զբաղվածության մասին օրենքում։ Խորհրդարանի որոշումից մեր քաղաքացիները մեղմ ասած հիասթափված են։ Շատ վատ օրենք է։ Դա ամենից էլ չեն դա Հայաստանը էլի։ Կառավարության օրենսդրական նախաձեռնությունը փորձել է հիմնավորել աշխատանքի եւ սոցիալական հարցերի նախարար Արտեմ Ասատրյանը։ Նրա խոսքերով գործազուրկ մարդիկ նպաստի հույսին են մնում ու այլևս աշխատանք չեն փնտրում։ Հոգեբան Սուզան Սարգսյանը նախարարի խոսքերում իսկություն տեսնում է։ Ռեալ այդ մարդիկ կան, սովոր են առավոտյան ուշ վեր կենան, ուշ քնեն։ Այս տիպի մարդիկ բավարարվում են փոքր։ Միաժամանակ հոգեբանը չի արդարացնում կառավարության մոտեցումը, այն չի համարում հարցի լուծում, քանի որ Հայաստանում պաշտոնապես գրանցված 68000 գործազուրկներից ոչ բոլորին է վերաբերում նախարարի խոսքը։ Գործազուրկները վստահեցնում են, իրենք ջանք ու եռանդ չեն խնայում աշխատանք գտնելու համար, բայց ապարդյուն։ Ես ինքս ներկա պահին գործազուրկ եմ և աշխատանք եմ փնտրում և գտնում եմ, որ այս երկրում շատ դժվար է աշխատանք դրել նամանավանդ մասնագիտության։ Միայն օգոստոս ամսվա ընթացքում զբաղվածության պետական գործակալությունը ներկայացվել 2458 թափուր աշխատատեղ, մինչդեռ գործազուրկների թիվը 30 անգամ ավել է։ Մեր քաղաքացիները գտնում են, որ կառավարությունը նախ պետք է աշխատատեղեր ստեղծեր, հետո միայն գործազուրկներին զրկեր նպաստից։ Իսկ հոգեբան Սյուզան Սարգսյանը տեղեկացնում է, որ իրեն դիմող քաղաքացիների մեծ մասը հոգեկան խնդիրներ ձեռք բերել է իրենց գործազրկության հետևանքով։ Նա գործազրկության արդյունքի համարում նաև Հայաստանում ավելացած ինքնասպանություններն ու նյարդային հիվանդությունները։